Եթերում հերթապամաս հաղորդաշարի կիրակնորյա թողարկումն է, բարև ձեզ, հաղորդման մեջտեղ գտած նյութերը նախ ամփոփ տեսաշարով։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում մեքենան վթարված վիճակում հայտնաբերվեց Գեղարքունիքի մարզի Մարտունի քաղաքում։ Մատանշած վայրերում հայտնաբերվեցին կնոջ պայուսակն ու դրամապանակը, որոնք կասկածյալը դեպքից անմիջապես հետո մայրաքաղաք վերադառնալիս դեն էր նետել։ Վերջին մի քանի ամիսներին շատացել են այլ մարդու անվան տակ կամ ուրիշի անձնագրով ապօրինի գործարքներ կնքելու կամ բանկերից վարկեր վերցնելու դեպքերը։ Այսօր մեր տաղավարի հյուրն է ոստիկանության պետի առաջին տեղակալ, ոստիկանության գեներալ լեյտենանտ Հունան Պողոսյանը։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան։ Պարոն Պողոսյան, բարեփոխումները ոստիկանությունում շարունակվում են։ Ավարտվել է առաջին փուլը, սկսվել է երկրորդ եռամյա փուլը։ Ինչ է արվել մինչ օրս եւ ինչ բարեփոխումներ են սպասվում առաջիկայում։ Հայաստանի Հանրապետության կառավարության գործունեության 1 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հանրապետությունում ապահովել է պատշաճ հասարակական կարգ, անվտանգություն եւ կայուն օպերատիվ իրավիճակ։ Անդրադառնալով արձանագրված հանցագործություններին, կցանկանայի նշել, որ հիշյալ ժամանակահատվածում արձանագրվել է 16833 հանցագործության դեպք։ 100,000 բնակչին բաժին ընկնող հանցագործությունների թիվը կազմել է 561, ինչը գրեթե չի տարբերվում նախկին տարիների ցուցանիշից։ Արձանագրվել է 192 առանձնապես ծանր եւ 3151 ծանր դեպքեր, որոնք կազմում են ընդհանուր հանցագործությունների 19.9%-ը։ Նշված ժամանակահատվածում արձանագրվել է սպանության 50 դեպք, որոնցից դեռևս չբացահայտված են մնում 16-ը։ Դեպքերի զգալի մասը շարունակվում են կապված լինել սեփականության դեմ ուղղված հանցագործությունների հետ, որոնցում գերակշռում են հատկապես գողության դեպքերը 4452։ Դրանց կանխարգելումը եւ բացահայտումը մշտապես գտնվում է ոստիկանության ուշադրության կենտրոնում։ Միևնույն ժամանակ արձանագրվել է ավազակային հարձակումների եւ կողոպուտների նվազման կայուն միտում։ Անդրադառնալով առավել լատենտային հանցագործությունների դեպքերի հայտնաբերման աշխատանքներին նշեմ, որ հաշվետու ժամանակահատվածում արձանագրվել է տնտեսական գործունեության դեմ ուղղված 874, կաշառակերության 82, թրաֆիքինգի 9, թմրամիջոցների ապօրինի շրջանառության 947 դեպք եւ հրազենի ու ռազմամթերքի ապօրինի շրջանառության 521 դեպքեր։ Կուզենայի հատուկ անդրադառնալ հայոց ցեղասպանության 100-ամյակի նվիրված համապետական միջոցառումների անցկացման ընթացքում ոստիկանության կողմից իրականացված աշխատանքներին, որոնք իրենց ծավալով եւ բնույթով աննախադեպ էին։ Հարկ է նշել, որ միջոցառումների ընթացքում ոչ մի լուրջ միջադեպ չի արձանագրվել, ինչի վերաբերյալ իր բարձր գնահատականն է տվել նաեւ հանրապետության նախագահը։ Ավարտելով վիճակագրական տվյալների ներկայացումը կցանկանայի անդրադառնալ մի շարք կարևոր ձեռքբերումների։ Վերացվել է հանցագործությունները հաշվառումից թաքցնելու արատավոր գործելավոճը։ Գործընթացներն ամրապնդելու նպատակով ոստիկանության մարզային վարչությունները եւ դրանց ենթակա տարածքային ստորաբաժանումների հերթապամասերն ու ձերբակալվածներին պահելու վայրերը համալրվել են տեսադիտման սարքերով։ Ոստիկանությունը շարունակել է բաց թափանցիկ աշխատավոճը, գործում է ամեն շաբաթյա ուղիղ կապ եւ Skype ոստիկանության տարբեր ստորաբաժանումների ղեկավարների հետ նախագիծը։ Բոլոր ուղղություններով շարունակվել է բարելավել քաղաքացիներին մատուցվող ծառայությունների որակը։ Մասնավորապես ճանապարհային ոստիկանության հաշվառման քննական բոլոր ստորաբաժանումներում տեղադրվել են տրանսպորտային միջոցների պլաստիկ քարտի տեսքի հաշվառման վկայագրերի տպագրման սարքեր։ Էականորեն պարզեցվել են ինչպես քաղաքացիության հարցերի վերաբերյալ դիմումների քննարկման համար նախատեսված ժամկետները, այնպես էլ հաշվառման գործընթացը։ Ոստիկանության տարածքային բաժինների պետերի համար կազմակերպվել է ամենամսյա ծառայողական մասնագիտական պարապմունքներ, որոնք անցկացվել են անձամբ ոստիկանության պետի, նրա տեղակալների եւ ճյուղային ծառայությունների պետերի կողմից։ Արդյունքներով ընդունվել են ստուգարքներ։ Շարունակվել է համայնքային ոստիկանության գործունեության իրավական կարգավորումը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության անձնագրերի եւ վիզաների վարչության տարածքային ստորաբաժանումները անցել են Երևան քաղաքի եւ մարզային վարչությունների ենթակայության տակ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության անչափահասների գործերով ծառայության դպրոցական տեսուչների հաստիկները համալրվել են։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչությունում գործում է 30 հաստիկով օպերատիվ կառավարման կենտրոնը, որը տեղեկատվությունը տրամադրում է նաև տարածքային ինքնակառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարության 911 ճգնաժամային կառավարման կենտրոնին։ Փորձաքրեագիտական վարչությունը հագեցել է անհրաժեշտ գույքով եւ տրանսպորտով։ Նախատեսում է ստեղծել նոր քրեագիտական լաբորատորիաներ,
ձեռք բերել նորագույն արդի պահանջներին համապատասխան տեխնիկական միջոցներ։ Ինֆորմացիոն կենտրոնում ներդրվել ու շահագործվում է օպերատիվ տեղեկատու քարտադարանի եւ հետախուզվող ու անհայտ կորած անձանց հաշվառումների նոր ծրագրային համակարգը։ Ոստիկանության կապի բաժինը վերակազմավորվել է կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների վարչության, որը ներկայիս արագ տեմպերով զարգացող տեղեկատվական տեխնոլոգիաների ժամանակաշրջանում դարձել էր օրվա հրամայական։ Ոստիկանության գերատեսչական համակարգչային կապի միջոցով տարածքային բոլոր բաժինները միացվել են ցանցին եւ հնարավորություն է ընձեռվել էլեկտրոնային եղանակով տեղերից ստանալ ու տրամադրել տեղեկություններ։ Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության կողմից ստեղծվել է տեղեկատվական շտեմարան, ստորաբաժանումների վարույթների առկա հաշվառման գործերից թվայնացվել եւ մուտքագրվել է շուրջ 3000 հատոր արխիվային նյութեր։ Ամփոփելով խոսքս հավաստիացնում եմ, որ ոստիկանությունը շարունակելու է իր առջև դրված խնդիրները օրենքով վերապահված լիազորությունների սահմաններում իրականացնել պատշաճ կարգով։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան։ Հիշեցնեմ, որ մեր հաղորդման հյուրն էր ոստիկանության պետի առաջին տեղակալ, ոստիկանության գեներալ լեյտենանտ Հունան Պողոսյանը։ Խարդախությունը հափշտակության ձև է, երբ վստահությունը չարաշահելու միջոցով ձեռք է բերվում զգալի չափերի գույք կամ գույքի նկատմամբ իրավունք։ Սրանից խուսափելու լավագույն միջոցը, եթե լինենք հակիրճ, դյուրահավատ չլինելն է, մեր թեմատիկ էջը։ Խարդախություն կամ սուտ, որքան էլ ցավալի հնչի, բայց այս երկու երևույթները առկա են բազմաթիվ հարաբերություններում։ Ինչ-ինչ պատճառներից ելնելով ստել կարող են բոլորը, սակայն կան մարդիկ, որոնց համար խաբեությունը դառնում է մասնագիտություն։ Նման մարդկանց հանցավոր գործունեությունից տուժում են բազմաթիվ քաղաքացիներ։ Խարդախության սուբյեկտիվ կողմերից մեկն այն է, որ այն կատարվում է ուղղակի դիտավորությամբ, այսինքն հանցագործը գիտակցում է, որ խաբեության կամ վստահությունը չարաշահելու միջոցով ուրիշի գույքը հափշտակում է, գիտակցում եւ իրականացնում է այդ ամենը, իսկ իրականացնելուց առաջ խարդախները ուսումնասիրում են զոհին։ Ովքեր դիմում են խարդախության, իրենք բավականին լավ ծանոթ են անձի հոգեբանությանը։ Նախիսկզբանե իրենց կողմից ընտրվում է մարդ, որը հոգեբանորեն խոցելի է, դա հոգեբանական տեսակետից, սոցիալական տեսակետից, այսինքն մարդիկ, ովքեր ավելի հեշտ կարող են հոգեբանական ազդեցության տակ ընկնել եւ որոշ քայլեր անել, որոնք պետք են հենց այդ մարդուն, ով կազմակերպել է այդ ամեն ինչը։ Հայաստանում վերջին մի քանի ամիսներին շատացել են այլ մարդու անվան տակ կամ ուրիշի անձնագրով ապօրինի գործարքներ կնքելու կամ բանկերից վարկեր վերցնելու դեպքերը։ Շատերս ականատես եղած կլինենք, երբ մեկը մյուսից ինչ-ինչ պատճառաբանությամբ խնդրում է անձնագիրը գործարք կատարելու, վարկ վերցնելու կամ ապառիկ ինչ-որ իր գնելու համար։ Փաստերը վկայում են, որ սա շատ վտանգավոր երևույթ է, քանի որ ոչ բոլոր դեպքերում է պայմանավորվածությունը կատարվում։ Վերջերս ոստիկանության Շենգավիթի բաժնում մի քաղաքացի հաղորդում է տվել, որ Ոմն Վահան Մաթևոսյան բանկերից մեկում իր անունով 1.800.000 դրամի դիմաց կատարել է գրավադրում 6 ամսում պարտքը մարելու պայմանով, սակայն չարաշահելով վստահությունը տիրացել է գումարին։ Ոստիկանության Քանաքեր Զեյթունի բաժնում դիմում ներկայացրած կինը հայտնել է, որ իր եղբոր անունով Ոմն Գայանե Գրիգորյան բանկերից մեկից վերցրել է 1 միլիոն դրամի վարկ եւ չի մարել գումարը։ Լինում են նաեւ դեպքեր, երբ խարդախները զոհից ոչ թե անձնագիր, այլ թանկարժեք իրեր են վերցնում։ Ահա նման մի օրինակ։ Ոստիկանության Շենգավիթի բաժին դիմաց քաղաքացին հայտնել է, որ իր ծանոթներից մեկը վերցրել է ոսկյա զարդեր, ուրիշի անունով բանկից վերցրել 4.800.000 դրամի վարկ եւ խաբեությամբ վստահությունը չարաշահելով տիրացել է գումարին։ Պատահում են դեպքեր, երբ հանցագործն ու տուժողը ազգականներ են լինում։ Կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիայի եւ տնտեսական հանցագործության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչություն դիմաց քաղաքացին հայտնել է, որ իր քրոջ ամուսինը բանկի աշխատակից ընկերոջ հետ չարաշահելով իր վստահությունը նույն բանկում գրավ է դրել կեղծ ոսկեղեն, դրա դիմաց ստացել 2.400.000 դրամ եւ հրաժարվում է վճարել վարկը։ Հանցագործության դեպքեր են լինում, երբ մի գործարքի համար ներկայացված անձնագիրը ծառայում է այլ նպատակով։ Մայիսի 8-ին մի տղամարդ դիմում է ներկայացրել ոստիկանության Էրեբունու բաժին, որ նոտարական գրասենյակներից մեկի տնօրեն Գևորգ Հայրապետյանը թարգմանություն կատարելու պատրվակով վերցրել է իր հոր անձնագիրը, հետո հայտնել է, թե այն կորցրել է։ Այնինչ իրականում փոխելով անձնագրի նկարը եւ կեղծելով ստորագրությունը, տարաժամկետ վճարման պայմանագրով պայմանագրեր է կնքել մի քանի բջջային օպերատորների հետ, ձեռք է բերել հեռախոսներ եւ քարտեր, պատճառելով 300.000 դրամի վնաս։ Իսկ այս դեպքում հանցագործության թիրախ է հանդիսացել տուժողի բնակարանը։ Ոստիկանության Էրեբունու բաժին դիմաց քաղաքացին հայտնել է, որ իր բարեկամ Զորիկ Վարդանյանը իրեն պատկանող տունը գրավ է դրել բանկերից մեկում եւ չի կատարել վարկային պարտականությունները, ինչի հետևանքով ինքը զրկվել է սեփականությունից։ Խարդախությունը
խաբեության կամ վստահությունը չարաշահելու եղանակով ուրիշի գույքի զգալի չափերով հափշտակությունն է կամ ուրիշի գույքի նկատմամբ իրավունք ձեռք բերելը։ Թեև խարդախության պարագայում տուժողը, գույքի սեփականատերը կամ այն տիրապետողը ինքն է իր կամքով գույքը հանձնում հանցավորին, սակայն այդ պարագայում առկա է լինում բարեխիղճ մոլորություն։ Նա գործում է խաբեության կամ վստահությունը չարաշահելու ազդեցության տակ։ Խաբեություն ասելով հասկանում ենք խարդախի կողմից ճշմարիտ փաստերի դիտավորյալ խեղաթյուրումը կամ ճշմարտության մասին լռելը, իսկ վստահության չարաշահումը առկա է այն դեպքերում, երբ անձը օգտագործում է տուժողի հետ ունեցած իր ընկերական, բարեկամական փոխհարաբերությունները։ Ոստիկանությունը եւս մեկ անգամ զգուշացնում է, ոչ մի դեպքում մի տվեք ձեր անձնագրերը սեփականության վկայականները որևէ մեկին, որովհետև կարող է չարաշահվել ձեր վստահությունը, կարող եք դառնալ հանցագործության զոհ։ Խարդախության թեման շարունակենք կոնկրետ դեպքով։ Խարդախությունը ապրելակերպ դարձրած մարդու հերթական արկածախնդրության ավարտը ոստիկանության Շենգավիթի բաժնում էր, որտեղ խոստովանանքը չուշացավ։ Մայիսի 9-ին ոստիկանության Շենգավիթի բաժնում մի տաքսու վարորդ հաղորդում տվեց։ Կանգնած եմ եղել կանգառում, ինձ է մոտեցել կոստյումավոր մի տղամարդ թղթապանակը ձեռքին եւ խնդրել իրեն տեղափոխել Քանաքեռ ոստիկանության բաժին։ Ճանապարհին տվյալ անձնավորությունը ինձ ներկայացել է որպես հայք եւ ասել, որ աշխատում է Քանաքեռի ոստիկանության բաժնում քրեական բաժնի պետի տեղակալ։ Հասնելով երրորդ մաս Բագրատունյաց փողոցի սկզբնամասում կանգնել եմ թիվ 51 շենքի դիմաց, այնուհետև տվյալ հայկը ինձ խնդրել է, որպեսզի ինքը մուտք գործի իմ մեքենայով շենքի բակ, որից հետո խաբեությամբ տիրացել է իմ ավտոմեքենային եւ անհայտացել։ Շենգավիթի բաժնի աշխատակիցների ձեռնարկած միջոցառումների արդյունքում նույն օրը ժամը 11:30-ի սահմաններում մեքենան վթարված վիճակում հայտնաբերվեց Գեղարքունիքի մարզի Մարտունի քաղաքում։ Քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողների իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նշված մեքենան առևանգել է 1974 թվականին ծնված Հայկ Գալստյանը, որը հանցագործությունը կատարելուց ժամեր անց բերման ենթարկվեց ոստիկանության Շենգավիթի բաժին, որտեղ էլ տվեց խոստովանական ցուցմունք։ Քննությունը շարունակվում է։ Ոստիկանները կասկածներ ունեն, որ Հայկ Գալստյանի հանցավոր գործունեությունից տուժել են այլ քաղաքացիներ եւս, որոնց խնդրում ենք դիմել ոստիկանության Շենգավիթի կամ մոտակա բաժին։ Հանցագործության հերթական դեպքը տաքսիստի մասնակցությամբ գրանցվեց աշտարակում, ու չնայած կասկածյալի բազում արդարացումներին, որն արդեն քննության գործն է, քրեական գործ հարուցվեց կողոպուտի հատկանիշներով։ Երևանի Արաբկիր թաղամասի բնակիչ 24-ամյա Վահան Գաբրելյանը տաքսի էր վարում։ Մայիսի լույս 14-ի գիշերը Opel Magnish-ի իր ավտոմեքենայով մայրաքաղաքի Աջափնյակ թաղամասում էր, երբ մի կին կանգնեցրեց եւ խնդրեց տանել Արագածոտնի մարզի Կարպի գյուղ։ Համաձայնել էին ու շարժվել։ Ճանապարհին սակայն ամեն ինչ նախատեսվածի նման չէր եւ գործին միջամտել էին աշտարակի ոստիկանները։ Լուսադեմի ժամը 5-ի սահմաններում գիշերային շրջագայության ընթացքում Մուղնի թաղամասի սկզբնամասում նկատել ենք մի երիտասարդ կնոջ քայլելիս։ Կանգնեցնելով ավտոմեքենան իջել ենք մեքենայից, ներկայացել ենք, տեսնելով, որ կնոջ դեմքը արյունոտված է, հարցել եմ մարմնական վնասվածքի պատճառը։ Կինը հայտնեց, որ րոպեներ առաջ իրեն կողոպտել են, վերցրել են պայուսակը, դրամապանակը, բջջային հեռախոսը եւ փորձել է բռնաբարել իրեն ու դիմել է փախուստի։ Արյունոտված դեմքով տուժողը հենց այն կինն էր, ում Գաբրելյանը պետք է Կարպի հասցներ։ Կնոջ նկարագրածի համաձայն մոտոր պատկերացում են կազմել մեքենայի եւ վարորդի տվյալների վերաբերյալ, անմիջապես ուղևորվել են Երևան քաղաքի ուղղությամբ եւ Պրոշյան գյուղի հատվածում հայտնաբերել ենք նշված մեքենան եւ վարորդով հանդերձ բերման են ենթարկել ոստիկանության աշտարակի բաժին։ Դեռ լույսը չէր բացվել, երբ Վահան Գաբրելյանը մեքենայով հանդերձ արդեն ոստիկանությունում խոստովանում էր արարքը։ Գաբրելյանը սակայն կատարվածը միանգամայն այլ տեսանկյունից էր ներկայացնում։ Նրա պատմելով ինքը չէր ցանկացել կողոպտել եւ բռնաբարել տուժողին։ Ավելին, թեև մի փոքր կոպիտ էր եղել, բայց ընդամենը փորձել էր չստացած վարձն ինչ որ կերպ փոխհատուցել։ Գնացել ենք դեպի աշտարակի կողմ։ Իր ասած տեղը հարցրել ինչքան պիտի վճարեմ, ասել եմ 2500 դրամ։ Ասաց գումար չունեմ, ես ասացի գումար չունեմ, կարակ հեռախոս կամ շորմե թանկարժե իր թողեկի մոտ որպես գումարի տեղ, հետո հանդիպենք, ես ձեզ հետ վերադարձնեմ, իմ գումարը հետ վերցնեմ։ Սկզբում աղջիկը կողմ էր, հետո ես ինքս եմ վերցրել իր մոտից,
ասել եմ իջի մեքենայից, երբ որ գումարը կունենաս, ես կգամ 16-րդ հաղամաս, կտամ քո ապրանքը քեզի, իմ հետ կվերցնեմ, սկսեց գոռալ, մի անգամ վիրավորեց ու սել համբերությունից դուրս գալով անկախ ինձանից հարվածել եմ աղջկան։ Դեմքին պրոշի հատվածին։ Հավելորդություններ թույլ չեմ տվել, ոչ մի բռնաբարություն, ոչ մի բան չի եղել։ Գաբրելյանի մատնանշած վայրերում հայտնաբերվեցին կնոջ պայուսակն ու դրամապանակը, որոնք կասկածյալը դեպքից անմիջապես հետո մայրաքաղաք վերադառնալիս դեն էր նետել։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ, քրեական օրենսգրքի 176-րդ հոդվածի հատկանիշներով կողոպուտ։ Քննությունը շարունակվում է։ Երկրորդ աշխարհամարտի մասնակից հազարավոր հայորդիներ պատերազմի ավարտից հետո զինվորագրվեցին օրենքին ու հասարակական կարգի պահպանության գործին։ Այսօր ողջ են նրանցից 15-ը։ Ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի հրամանով պատերազմի մասնակից ոստիկանության վետերաններն արժանացան պարգևների։ Պատերազմի մասնակից ոստիկանության վետերանները դարձան մեր հաղորդումների հերոսներ, վերստին հիշեցին անցած ճանապարհն ու սրտի խոսքը հղեցին այսօրվա հերթափոխին։ Սևանցի 92-ամյա Հրաչի Գևորգյանը նրանցից մեկն է։ Բարձր տրամադրությամբ, հյուրասեր տանտիրոջ պատրաստակամությամբ է դիմավորում իր հյուրերին։ Ոստիկանության Սևանի բաժնի պետ Վիգեն Աղեկյանը եկել էր հանձնելու ոստիկանության պետի պարգևը։ Վետերանին պարգև հանձնեց նաև Սևանի զինկոմի տեղակալը։ Հրաչի Գևորգյանը ոստիկանության Սևանի բաժնի աշխատակիցների կողմից հոգացության, ուշադրության պակաս չունի, որևէ խնդրի դեպքում գիտի ուր եւ ում զանգել։ Սրամիտ, հումորով աշխուժ մարդ է։ Դժվար կյանքը չի կոտրել նրան, պատերազմում հաղթել, հանցավորության դեմ պայքարել է, որ մարդկությանը չարիք չսպառնա, որ օրենքի գերակայություն լինի, որ հանցագործը պատժվի։ Երիտասարդ ոստիկաններին շատ ասելիք ունի, նաև ուրախ է, որ նրանք մեծերին հարգել գիտեն, անցյալը հիշել գիտեն։ Սիրեք ձեր ծառայությունը, եթե չսիրեք, եթե նվիրումով չծառայեք, ուրեմն ձեր տեղում չեք, ուրեմն իրավունք չունեք ոստիկանության շարքերում լինել։ Համազգեստ կրելը պատիվ է, ինքը պատերազմից հետո 30 տարի հպարտությամբ է կրել, ասում ու դառնում է Վիգեն Աղեկյանին, շատ շտապ իմ համազգեստի հարցը լուծիր, որ ուսադիրները կպցնեմ։ Դպրոցական էր, երբ սկսվեց հայրենական մեծ պատերազմը, ավագ եղբայրը Հրանտը առաջին զորակոչիկներից էր։ Մեկ տարի անց կռիվ գնաց մյուս եղբայրը Ժորան, ինքը զորակոչվեց 1943 թվականի հունվարին։ Պատերազմի ողջ սարսափը, դաժան հետևանքները առաջինը տեսավ բլոկադայից ազատագրված Լենինգրադում։ Այնուհետև 380-րդ կարմրադրոջ դիվիզիայի զինվորը կռվեց Կարելաֆինական ռազմաճակատում, ծանր վիրավորվեց, ապաքինվելուց հետո վերադարձավ մարտադաշտ, մասնակցեց մերձբալթյան երկրների ազատագրական մարտերին, հակառակորդը վերջին շնչում էր, բայց կռվում էր։ Անտառների մեջ էինք, մեկ էլ ավտոյի մեջ լսեցինք, որ մերոնք Բեռլին են մտել, ծափ, ուրախություն։ Զորացրվեց 1946 թվականին, պատերազմի հետքը ծանր նստել էր հայրենի ծովագյուղի վրա, սով, որդեկորույս մայրեր, հաշմանդամ դարձած մարդիկ։ Մեկ տարի անց ընդունվեց միլիցիայի հրամկազմի դպրոց, որն ավարտելուց հետո ծառայության անցավ Սևանի ներքին գործերի բաժնում։ Դժվար տարիներ էին միլիցիայի համար, մեր տրանսպորտային միջոցը ձիերն էին, օրերով սառուձոր ընկած հանցագործություն էինք բացահայտում։ Մարդ պետք է հոգով ուժեղ լինի, դժվարություններից չվախենա, չտրտնջա, երբեք չկորցնի լավատեսությունը, ասում է կյանքի մեծ ճանապարհ անցած Հրաչի Գևորգյանը։ Իր ուրախությունը, կենսական ուժը հանգուցյալ որդու զավակներն են։ Վստահ է, որ կարդարացնեն իր հույսերը, նաև վստահ է, հզոր երկիր է դառնալու մեր Հայաստանը։ Մարզական միջոցառումների անցկացման պլանի համաձայն Դինամո մարզական հասարակական կազմակերպությունում մայիսի 20-ից 22-ն անցկացվեց Մակարով տիպի ատրճանակից հրաձգության առաջնություն։ Առաջնությանը մասնակցեցին ոստիկանության 23 ստորաբաժանումների եւ Արցախի ոստիկանության հավաքական թիմերը, պայքարը թեժ ստացվեց։ Ոստիկանները մրցեցին 3 վարժություններում։ Ի վերջո անհատական պայքարում բոլոր 3 վարժությունների արդյունքում երրորդ մրցանակակիր ճանաչվեց կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության աշխատակից Արշակ Գաբոյանը, ճանապարհային ոստիկան Սերգեյ Մարտիրոսյանը երկրորդն էր, իսկ առաջնության հաղթող ճանաչվեց ոստիկանության Երևան քաղաքի վարչության ներկայացուցիչ Արթուր Մարգարյանը։ Թիմային պայքարում երրորդ տեղում Արցախի ոստիկանության, երկրորդում ոստիկանության զորքերի թիմերն էին, իսկ հաղթողը կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության թիմն էր։ Առաջնության հաղթողներն ու մրցանակակիրները պարգևատրվեցին համապատասխան կարգի դիպլոմներով եւ մեդալներով։ Առաջնությունն անցավ կազմակերպչական պատշաճ մակարդակով։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի, ցտեսություն։
Քայլար քայլ դու կպարտ ու վստահ Եվ ոգով եւ ուշով դու կանցար Ճանապարհ շատ երկար մեզ սատար դուք դարձաք Եվ եկաք ու հասաք միշտ պատրաստ Իմ էզուր կառուցվեց մի հսկա Մի բանակ որ պատրաստ է անվար Ապուծանալու ժամանքին աննկար Եվ հույսի հավատի մեզ պաշտպան Որ խոսում է հաստատ Միշտ խոհեմ աշխատանք իմս փառք Ձեր հոգում բեցան լույսի սմբաց Տիրոջ կամքով ստեղծված Ոստիկան, բարբիրոց մեզ ոցան Դուք ապրեք, կամքով զորեք Դուք նոր է ստեղծված Պահապան հեշտակներ Հաղորդման գործընկերն է Էլիպս ընկերությունը։ Էլիպս 20 տարուց ավելի անվտանգության համակարգերի ոլորտի առաջատարը Հայաստանում։